Տեր Հիսուս Քրիստոսը ասում է. Ճշմարտությունը կգիտենաք, եւ ճշմարտությունը ձեզ ազատ կանի։ Բազմաթիվ քրիստոնյա հայրենակիցներ իրենց անկեղծ երկրպագությունների մեջ կարծում են առաջին տեղում Աստծո խոսքի մեջ ճշմարտություն փնտրելով է, որ դասավորում են իրենց հավատքի կյանքը։ Սակայն քիչ չեն այնպիսիներն էլ, որ Աստվածաշնչյան իրենց գիտելիքների սուղ պաշարներով ոչ միայն մոլորված են, այլ նաև մոլորեցնում են ուրիշներին։ Այսօր այդպիսի մի մոլորության մասին պետք է խոսեմ, որն առաջին հայացքից այնքան էլ էական չէ համարվում։ Խոսքը Աստծո ընտրյալ հրեա ժողովրդի մասին է։ Բանն այն է, որ քրիստոնեական հարամանությունների մի շարք ներկայացուցիչներ հրեա ժողովրդի անցյալի պատմության բացառիկությունն են շեշտում և անգամ իրենց պաշտամունքներում հատուկ կերպով հրեաներին օրհնելու կոչեր անում։ Ասեմ, որ այսպիսի օրհնաբանությունների մղողները արևմուտքի քարոզիչներից են սովորել, ովքեր հիմնավորում են, որ Աստված Աբրահամին ասաց. Քեզ օրհնողները կօրհնեմ և քեզ անիծողները կանիծեմ։ Դե սրանք էլ մտածում են, ինչքան շատ օրհնեն Իսրայելին, այնքան շատ կօրհնվեն իրենք։ Սակայն միթե այդ համարը, այդ խոսքը դրա մասին է վկայում։ Միթե որպիսի Աստված մեզ օրհնի, մենք պետք է օրհնենք ինչ-որ մի ժողովրդի, որպիսի մենք օրհնված լինենք։ Ամբողջ խնդիրը կայանում է սրանում, որ նոր կտակարանյան մեր Քրիստոսի շնորհքի ժամանակաշրջանում բավական օրհնվելու խորհուրդներ և խոստմունքներ ունենք, որոնք փոխարենը մեր կյանքում մենք ընդունելու, մենք այսօր նորաձև դարձած բազմաթիվ քարոզիչների մատուցած բանաձևերն ենք փորձում կիրառել։ Մենք մեր տիրոջից ստացել ենք հրահանգ, որ պետք է օրհնենք բոլորին, անգամ թշնամիներին, նույնիսկ անեծելու մասին ընդհանրապես խոսք չկա։ Այսպիսի քարոզիչները աշխարհի վերջի իրադարձությունների վերաբերյալ նշանների իմացությունը պայմանավորում են Իսրայելի ներկայիս պետության շուրջ ընթացող իրողություններով։ Այո, Սուրբ Գրքում կան բազմաթիվ մարգարեություններ, որոնք խոսում են Իսրայել ժողովրդի վերջին օրերի վերաբերյալ, սակայն մեզ հափշտակվող եկեղեցու անդամներիս, որ պատրաստվում ենք մեր սիրելի փրկչին դիմավորելու, մեր համար նշանները ոչ թե պետք է հանդիսանեն, թե ինչ է տեղի ունենում Իսրայել պետության ներսում, այլ մեր համար պետք է լինի Սուրբ Հոգու հետ կենդանի հաղորդակցությունից առած այնպիսի վկայություններ, որ մենք արթնությունը պայմանավորենք միայն Աստծո հետ հաղորդակցությամբ։ Ինչպես ասացի, Իսրայել պետության շուրջ ընթացող իրողությունները հետևյալն են։ Օրինակ, շատերը գտնում են, որ ահա Սողոմոնի տաճարը կառուցվելու ընթացքի մեջ է, ները շուտով պիտի գա, պիտի նստի այնտեղ և աշխարհը պետք է կառավարի որպես աշխարհի տիրակալ, և նմանատիպ այլ և այլ վերջին օրերի նշանների իրենց մեկնաբանություններով ժողովրդի ուշադրությունը ուղղում են ոչ թե Աստծո ձայնը իրենց ներսում Սուրբ Հոգուց լսելուն, այլ ուղում են ինչ-որ արտաքին նշանների երևույթների վրա։ Ասեմ, որ վերջերս նաև նորաձև է դարձել շատ քրիստոնեական համայնքներում տարածում է գտնում ոչ թե Հիսուս Քրիստոս բարակապակցությունը կամ անվանումը, այլ Յեշուա բառը։ Միթե այլևս Աստված մեզ հայերեն լեզվով փառաբանությունները չի ընդունում, միթե մենք պարտադիր պետք է նմանակումներ անենք, ավելին ասեմ, որոշները նույնիսկ թորան իրենք ամբողջովին Սուրբ Գրքի կողքը դնելով որպես Սուրբ Գիրք համարելով, բնականաբար հրեական լեզվով, այդպես որպես հնչած առաջին օրիգինալ այդ գրականություն, դրանցով նորանոր գիտելիքներ են փորձում հաղորդել քրիստոնյա ժողովրդին, և այլևս կարծես Աստվածաշունչը, որ ձեռքներիս տակ ունենք, արդեն բավարար հիմք չէ, որ մենք լավ Աստվածաճանաչողության ընթացքի մեջ գնանք։ Այնպես որ նրանք, ովքեր հետարքրված են այս նյութով, մեր խնդրանքն է, որ բաժանորդագրվեն մեր ալիքին և այն տարածեն, որքան հնարավոր է շատ։ Եվ այսպես, համար առաջին հարցը. Արդյոք Աստված ընտրյալ ազգ ունենալ նախատեսել էր և կամ այսօր ունի այդպիսին։ Մենք առաջին հարցը սա պետք է մեր համար ճշտենք։ Ընդհանրապես, ինչու է անհրաժեշտ, որ Աստված ինչ-որ մի ազգ ընտրեր։ Եվ երկրորդ, եթե այո Աստված այդպիսի ազգ ընտրում է, որն է ընտրյալ ազգ ունենալու նպատակը։ Ակամայից իրողությունները նայելով Աստվածաշնչի շրջանակներում և այսօրվա հրեա ժողովրդի մեջ ընկալումներին, որ իրենք ընտրյալ ազգ են, երկու հիմնական հիմնավորումներ կամ պատճառներ կան։ Առաջինը, որ հրեաների մեծամասնությունը գտնում է, որ
Mesiaiov, իրենք ընտրյալազգ են եւ իրենցից պետք է Մեսիան աշխարհ գա եւ նրանք պետք է այդ Մեսիայի միջոցով տիրեն բոլոր մյուս ազգերին։ Եվ երկրորդը, որ շատ ավելի Աստվածաշնչի հոգուն հարազատ է եւ կան հիմնավորումներ, սա է. Աստված իր որդին աշխարհ է բերել այդ ազգով մյուս բոլոր ազգերին լուսավորելու եւ դեպի միակ եւ ճշմարիտ Աստծուն ուղղելու։ Ասա է երկրորդ նպատակը, որ Աստված ընտրյալ ազգ ընտրել էր, ուներ, եւ դա Իսրայելն էր հին ուխտում, մենք դա գիտենք, տեսնում ենք, որ նպատակը Աստծո սա էր, որ իր որդին աշխարհ բերեր, որպեսզի իր որդով թե հրեա ժողովուրդը փրկվեր իր մեղքերից, եւ թե ամբողջ աշխարհի մարդկությունը, որի համար ինքը ուղարկվել էր, այսինքն ինչպես կարդում ենք, Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվավ։ Այստեղ չենք լսում, որ Աստված հատուկ սիրեց իր հրեա ժողովրդին եւ իր որդին հրեաների համար ուղարկեց։ Թեպետ մենք կարդում ենք, որ իրեններին եկավ, բայց իրենները իրեն չընդունեցին, բայց որոնք որ ընդունեցին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ կոչվելու։ Սա չի նշանակում, որ եթե հրեաները ընդունեին, Հիսուս Քրիստոսը աշխարհի փրկիչը չէր լինելու։ Նա արդեն իսկ սահմանված էր աշխարհի փրկիչը լինելու։ Մի փոքր ետ գնանք եւ ծննդոց գրքից փորձենք հասկանալ Աստծո նպատակը ընտրության իմաստով։ Մարդու մեղանչումից հետո Աստված կնոջ սերունդից աշխարհ պիտի բերեր մեկին, ինչպես մենք կարդում ենք, որ Տերը Եվային ասեց, Աստված Եվային ասեց, որ քո սերունդը օձի գլուխը պիտի ջախջախի, այսինքն սատանային պետք է պարտության մատնի։ Եվ մենք կարդում ենք իսկապես Սուրբ գրքում, որ դա կա, այդ խոսմունքը կար, այն գրված է ծննդոց գրքում, ինչպես ասացինք, եւ նա, ով այդ գործը պետք է աներ, աշխարհ պիտի գար Ադամի եւ Եվայի դրախտից վտարվելուց հետո։ Ուրեմն նա, ով որ պետք է այդ գլուխը ջախջախեր, Տերը երբ որ խոսեց արդեն մեղանչումից հետո խոսեց եւ այս խոսմունքները տվավ, Ադամի եւ Եվայի դրախտից վտարվելուց հետո պետք է դա տեղի ունենար եւ ոչ միանգամից։ Այլ երկրի մարդկությունը պետք է աճեր ու բազմանար եւ լցներ աշխարհը, ինչպես որ Աստված հրամայել էր։ Մարդկությունը հատկապես ջրհեղեղից հետո ազգերի, ժողովուրդների եւ լեզուների ու ցեղերի բաժանվեց։ Մենք կարդում ենք ծննդոց գրքում. «Սրանք են Նոյի որդկանց տոհմերն իրանց սնունդների եւ ազգերի համեմատ»։ Եվ սրանցից բաժանվեցին բոլոր աշխարհի բոլոր մնացած ժողովուրդները։ Այլ կերպ ասած, ազգեր, ժողովուրդներ, ցեղեր, Աստված ինքն արդեն արարել էր, եւ քանի որ Աստված արդեն այդ բոլոր ժողովուրդը, ցեղերը արարել էր, հետեւաբար յուրաքանչյուրին էր նաեւ ինքը սահմանել էր բնակության վայրեր, ինչպես մենք այդ մասին կարդում ենք, եւ հստակ Աստծո խոսքը մեզ ասում է, որ Պողոս Առաքյալը ասում է այդ մասին, որ Աստված ազգերին, ժողովուրդներին բնակության սահմաններ որոշեց, որպեսի լինի թե խար խափելով իրեն գտնեն։ Այս ամենի կոնտեքստում մենք արդեն աշճանաբար տեսնում ենք, որ ազգեր արդեն գոյություն ունեին, եւ երբ որ մենք կարդում ենք Աբրահամի մասին որպես ընտրյալ նախասահմանված անձ, մենք այդ մասին ծննդոց 10-րդ գրքից են կարդում, ջրհեղեղից հետո մասնավորապես հազարամյակներ անցան երկրի վրա, միչեւ Աստված իր որոշած ժամանակին իր որդուն ուղարկեց։ Եվ մինչև Աբրահամի ընտրությանը գալը, ես ուզում եմ այս ժամանակի մասին մի փոքր խոսել, որովհետև սրանք խիստ կարևոր են հասկանալու համար ընտրյալ ժողովրդի պատմությունը։ Ժամանակը կատարվել է եւ Աստծո թագավորությունը մոտեցել է։ Ապաշխարեցեք եւ հավատացեք ավետարանին։ Սա Տիրոջ խոսքն է, Մարկոս 1:15։ Ժամանակների վերջումը մեկ անգամ հայտնվեցավ, որ մեղքը դեն գցե իր պատարակովը։ Եբրայեցից 1:10։ Որ առաջուց սահմանված էր աշխարհի սկզբից առաջ, բայց ժամանակների վերջում երևացավ ձեզ համար։ Առաջի Պետրոս 1:20։ Այս համարները խոսում են այն մասին, որ Տեր Հիսուս Քրիստոսը աշխարհ պիտի գար Հայր Աստծո որոշած ճիշտ ժամանակին։ Եվ դա այդպես էլ եղավ։ Կատարվեց Աստծո խոստումը, որ տրվել էր Եվային։ Կնոջով աշխարհ բերելով իր որդին։ Այդ մասին Գաղատացի 4:4-ում են կարդում։ Բայց երբ որ ժամանակի լրումը եկավ, Աստված ուղարկեց իր որդին կնկանից սնված եւ օրենքի ներքև եղած։ Նա ջախջախեց սատանայի գլուխը։ Հիսուսը հաղթել է սատանային եւ մահին։ Եվ ահա հայտնության 3:21-ը
արձանագրում է այդ փաստը. Ով որ հաղթում է, կտամ նրան, որ ինձ հետ նստի իմ աթոռի վրա, ինչպես ես էլ հաղթեցի և նստեցի իմ հոր հետ նրա աթոռի վրա. Ուրեմն մենք այստեղ լսում ենք, որ Տեր Հիսուսը հաղթել է և նստել իր հոր աթոռի վրա. Եվ այսպես Աստված իր որդին աշխարհ ուղարկեց և նա ծնվեց մի կնոջից, ավելի ճիշտ կույսից, այնուամենայնիվ նա հրեա էր, խոսում էր եբրայեցերեն. Այժմ գնանք և ուսումնասիրենք այս խնդիրը, արդյոք Աստված եբրայեցիներին, հրեաներին ընտրել էր հենց այդ նպատակի համար. Իր որդին աշխարհ պիտի ուղարկեր, որպեսզի աշխարհը տիրեր նա հրեաների համար, թե իսկապես ուրիշ մի նպատակ ուներ. Պատասխանը միանշանակ է, իր որդին աշխարհ բերելու և Իսրայելը ճշմարիտ Աստծուն դարձնելու նպատակ ուներ Աստված, ինչու՞ չէ նաև Իսրայել ժողովրդին Աստվածպաշտության ջահագիր դարձնելու նպատակով էր ուղարկել Աստված իր որդուն որպես աշխարհի փրկիչ։ Այլ կերպ Իսրայելն ամբողջովին եթե ընդուներ Մեսիային, նրանք պետք է լինեին Հիսուս Քրիստոսով աշխարհին ավետարանչություն անող ժողովուրդ։ Սակայն Իսրայելը Մեսիայի անձը ազգայնացրեց։ Իսրայելը Մեսիայի անձը ազգայնացրել էր։ Նրա աշխարհ գալու նպատակը չհասկացավ։ Չնայած որ Աստված միշտ էլ այդ ազգի մեջ մնացորդ ունեցել է, իրեն պաշտող ինչպես յուրաքանչյուր ազգի մեջ։ Պատկերացնում եք, առնվազն Մովսեսից սկսյան, մինչև Հիսուս Քրիստոսի աշխարհ գալը, և դրանից հետո մինչև հիմա շուրջ 3400 տարի հրեա ազգը Մեսիային է սպասում։ Ուզում եմ նորից կրկնել սա։ Շուրջ 3400 տարի և հինուխտում Իսրայել ժողովրդը մարգարեական խոստմունք ուներ Մեսիայի գալով, գալու վերաբերյալ, և այժմ Իսրայել ժողովուրդը մինչև այսօր Մեսիային է սպասում։ Սակայն անարարկելի է, որ Աստված հինուխտում հիշատակված է որպես հրյաների Աստված։ Մենք դա տեսնում ենք գրված է Սուրբ գրքում։ Այդ դեպքում այդ ընտրյալ ազգը, որը պաշտում էր մեկ ճշմարիտ Աստծո, ինչու չհասկացավ, որ Մեսիան աշխարհը իրենց հանձնելու համար չէ, որ պիտի գա աշխարհ։ Այժմ դիտարկենք Աբրահամը որպես այս ազգի նահապետ Աստծո ընտրությունը։ Մինչ Աբրահամին ընտրելը, մենք արդեն իմացանք, որ Աստված ազգեր է ստեղծել, որոնցից ինքը հետագայում բազմաթիվ էլի ազգեր առաջ բերեց։ Արդյոք Աբրահամը որևէ ազգի ներկայացուցիչ էր մինչև ընտրվելը։ Այս հարցին կարող ենք հստակ պատասխան տալ։ Նրա մասին գրված է շատ պարզ, որ նա եբրայեցի է։ Արդյոք եբրայեցի բառը չի հուշում, որ Աբրահամը եբրայական ազգին պատկանող անձ է։ Եվ մենք կարդում ենք Ծննդոց 14-ի 13-ում։ Եվ մի ազատված եկամ և եբրայեցի Աբրահամին պատմեց, և նա Եսքողի եղբայր, և Անների եղբայր ամորացի Մամրեի կահների մեջ էր բնակվում, որովհետև նրանք Աբրահամի հետ դաշնակից էին։ Ուրեմն մի ազատված եկավ և եբրայեցի Աբրահամին պատմեց, այն դեպքն է, դուք հիշում եք, որ հովտը գերության էր քշվել։ Մենք այստեղ տեսնում ենք Աբրահամի ազգային պատկանելությունը։ Նա եբրայեցի է։ Պողոս Առաքյալը Ֆիլիպեցից 3:5-ում գրում է. 8 օրվա թլպատված Իսրայելի ազգիցը, Բենյամինի ցեղիցը, եբրայեցի եբրայեցիներից, օրենքի կողման է փարիսեցի։ Ավելին, եբրայերենը ինքը հրեաների կամ Իսրայելի խոսակցական լեզուն է։ Հետևաբար, մենք հասկանում ենք մի բան, որ Աբրահամի պատկանելությունը որևէ ազգի ներկայացուցիչ լինելը Աստվածաշունչը մեզ ֆիքսում է, որ ինքը եբրայեցի եղել և եբրայեցի լինելով Աստված այդ ազգի այդ ներկայացուցիչին դուրս է բերում և նրանով մի նոր ժողովուրդ է առաջ բերում, բայց նա չի դադարում եբրայեցի լինելուց։ Եվ այսօր հրեաները մի քանի անուններով են կոչվում. Եբրայեցիներ, իսրայելացիներ, հրեաներ և էլի սրանից բխող շատ ու շատ այլ անուններ, որ հրեաները տարբեր խմբերի բաժանված այսպես այսօր կոչվում են։ Կար արդյոք այդպիսի ազգ թերևս Սեմի սերունդից, ինչպես քիչ առաջ ասեցին, որն է եբրայեցների ծագումը։ Եբերից են ծագում նրանք։ Աբրահամը խոսում էր եբրայերեն, որը սեմիտական լեզու լինելով արամեերենին շատ հարազատ լեզու էր։ Ավելորդ չի լինի ասենք, որ արամեացիներն էլ արդեն նախքան Աբրահամը
Vaguts kayin inchpes yev yebraytsinere. Arnvazen yeberits sksats azge minchev Abraham arten 5 serund unetsel er. Aysink'e kayatsats azgein yebraytsinere. Yev inchpes Pogosn el vkayum e ink'e yebraytsi e. Այսօր հրեաները հենց ազգային ինքնագիտակցությամբ, ինչպես ասացի, մի քանի խմբերի են բաժանված եւ տարբեր անուններ ունեն։ Սրանք բոլորն են իրենց Աբրահամից ծերված են համարում։ Ինչևէ, անցնենք առաջ։ Աստված նախընտրեց մի ազգ առարել եւ դա Աբրահամով եղավ, որին Աստված խոստացավ որդի պարգևել՝ ծննդոց 12-ի 2-ից 4։ Նեհեմիան ասում է այսպիսի խոսքեր, 9-7-ում կարդում ենք. Դու ես Եհովա Աստվածը, որ ընտրեցիր Աբրամին և նրան հանեցիր քաղդեացիների ուրիցը և նրա անունը Աբրահամ դրիր։ Նեհեմիան ասում է, որ ընտրեցիր Աբրամին։ Այո, Աբրամը ընտրյալ է և ընտրյալ է նաև նրա սերունդը։ Ես ուզում եմ այժմ մի երկու համար Սուրբ Գրքից ընթերցենք, հատկապես այն համարները, որոնք ընտրությանն են վերաբերում։ Ծննդոս 17-րդ գլխի 7-ից 9-ում մենք լսում ենք։ Ծննդոս 17-ի 7-ից 9. Ես կհաստատեմ իմ ուխտը իմ ու քո մեջտեղը, և քեզանից հետո քո սերունդի մեջտեղը, իրանց դարերի համար, որ հավիտենական ուխտ լինի, որ Աստված լինեմ քեզ համար, և քեզանից հետո քո սերունդի համար, և քեզ և քեզանից հետո քո սերունդին տվի քո պանդխտության երկիրը, այսինքն Քանանի բոլոր երկիրը, հավիտենական ստացվածքի համար և նրանց Աստված կլինեմ։ Ուրեմն մենք այստեղ լսում ենք, որ Աստված ուխտ է կապում Աբրահամի հետ և ասում է, որ նա ինչ է ուզում, որ Աստված լինեմ քեզ համար և քեզանից հետո քո սերունդի համար։ Տերը ուխտ արեց։ Եվ նույն կերպ մենք 105-րդ Սաղմոսի մեջ 8-ից 11-րդ խոսքում լսում ենք։ Սաղմոս 105, 8-ից 11. Նա հիշում է հավիտյան իր ուխտը, այն խոսքը, որ պատվիրեց մինչև 1000 ազգ, այն, որ Աբրահամի հետ դրավ և իր երդումը Իսահակի հետ, և հաստատեց, որ Հակոբի համար օրենք և Իսրայելի համար հավիտենական ուխտ լինի։ Եվ այսօր այս գետի համաձայն 36 Եզեկել, Երեմիա 30 գլուխներում մենք արդում ենք Աստծո խոստումունքները իր ժողովրդին պատժելուց հետո իր երկիր հավաքելու և նրանց օրհնելու մասին։ Սակայն առանց չանցնենք և փորձենք հասկանալ, միթե այս տողերի մեջ մենք միայն պիտի ընկալենք ու հասկանանք, որ Աստծո օրհնությունը պարզապես ինչ-որ երկիր մոլորակի վրայի ինչ-որ մի հատ երկրի տարածքի համար է, որտեղ է այն կարևորագույն խոստմունքը հավիտենական կյանքի երկնքի արքայության, որը մենք չենք տեսնում Իսրայելի մեջ արտահայտված, թե պետ մարգարեական խորությունները միշտ էլ բոլոր դարերում Աստված իր մնացորդ ընտիր սուրբերին բացել և հասկացրել է։ Բայց այն ու ամենայնիվ մենք հասկանում ենք, որ Իսրայել ժողովուրդը շահունակում է մնալ երկրավոր Մեսիային սպասող, որը պետք է երկիր մոլորակը, ազգերը, ժողովուրդները հնազանդեցնի իրենց։ Միանգամից ուզում եմ մի կարևոր շեշտադրում անել, որ Աստված Աբրահամին ընտրեց։ Երբ մենք ասում ենք, որ Իսրայել ժողովուրդը ընտրյալ ժողովուրդ է, մենք պիտի հիշենք, որ Աստված հայրերին ընտրեց, Աբրահամի, Իսահակի, Հակոբի Աստված հայտարարվեց, և իր ուխտը հետնահապետների հետ արեց, երկրորդ ուխտը նա արեց մի ամբողջ սերունդի ու ժողովրդի հետ, եթե բավարար էր այն ուխտը, որ արել էր Աբրահամի, Իսահակի, Հակոբի հետ, ապա կարիք չպետք է լիներ Սինա լեռան վրա նոր ուխտ հաստատելու Իսրայել ժողովրդի հետ։ Բանն այն է, որ այդ ուխտը և օրհնությունը, որ Աստված խոստանում է սերունդին, մեխանիկորեն չի տարածվում։ Սերունդը, երբ որ աշխարհ է գալիս, Աստված այդ աշխարհ եկած սերունդի հետ նորից ուխտ է կապում։ Ավելին, երբ որ մենք Դավիթ թագավորին ենք տեսնում թագավորության իր շրջանում, իր Աստծո առաջին հաճելի լինելը արտահայտվում է սրանով, որ Աստված Դավիթի հետ էլ է ուխտ անում։ Եվ մի քիչ էլ, որ անցնում ենք արդեն հին ուխտից դեպի նոր ուխտ, մենք տեսնում ենք, որ Քրիստոսով մի նոր ուխտ է հաստատվում ողջ աշխարհի մարդկության համար։ Յուրաքանչյուր ուխտ իր մեջ խոստմունք ունի։ Եվ մենք գալիք բարիքների վերաբերյալ խոստմունք ունենք, և այդ ուխտը, որի մեջ մտել ենք Հիսուս Քրիստոսով, երկնային բարիքներին է վերաբերում։ Երկրորդ օրինաց 7-րդ գլխի 6-ից 11-րդ խոսքերը մեզ հուշում են, որ Աստված աչառություն չունի ազգերի մեջ,
Այլ նրա ընտրությունը, ինչպես սկզբում ասացինք, մի նպատակ ուներ, նրա շարժառիթը սա էր, կնոջով աշխարհ բերել իր որդին։ Եվ ահա ինքը մաքուր մի սերունդ էր ուզում պահպաներ, և դա պահպանվեց իրապես, և կույս մայրամից Աստված իր որդին աշխարհ բերեց։ Բայց ահա թե ինչ է հիշեցնում Տերը երկրորդ օրինաց 7:6-11 խոսքերում։ Որովհետև դու Սուրբ ժողովուրդ ես քո Եհովա Աստծո համար։ Քո Եհովա Աստվածը քեզ ընտրեց, որ դու նրա համար սեփական ժողովուրդ լինես, երկրի երեսի վրա եղող բոլոր ազգերի միջից։ Ուրեմն Աստված ընտրեց, զատեց, առանձնացրեց այդ ժողովուրդը բոլոր ազգերի միջից։ Արդյոք Աստված հաշվի առավ ինչ որ արժանիքներ հրեա ժողովրդի մեջ, Իսրայել ժողովրդի մեջ, ինչ որ արժանիքներ հաշվի առավ, երբ որ նա այս ընտրությունը կատարեց։ Եվ շարունակությունն ասում է. ոչ թե ձեր ամեն ազգերից շատ լինելուն համար Եհովան ձեզ սիրեց և ձեզ ընտրեց, որովհետև դուք ամեն ազգերից քիչ էիք, այլ Եհովան ձեզ սիրելու համար և ձեր հայրերին առած երդումը պահելու համար Եհովան ձեզ զորավոր ձեռքով ծառայության տանիցը հանեց, եգիպտացների փարավոն թագավորի ձեռքից ազատեց։ Ուրեմն այստեղ Տերն ասում է, որ ազգային, մարդկային որևէ շարժառիթ գոյություն չունի, որով ինքն այդ ազգին ընտրել է։ Պարզապես իր անունի համար, իր շնորհքով և հայրերին տրված խոստմունքի համաձայն, որ իր առաջին ուղիղ քայլեցին, ինքը այդ ժողովրդին ընտրել է։ Եվ սեփական ժողովուրդ ընտրվելը պետք է որոշակի առաքելություն ունենար։ Ոչ միայն այն, որ Աստված որոշել էր սուրբ ազգ ունենալ, այլ այդ սուրբ ազգին ունենալու շարժառիթն ու պատճառը մեկն էր. Այդ ազգը լույս պիտի լիներ բոլոր մնացած ազգերի համար։ Եսայի 42-րդ գլխի 6-րդ խոսքում կարդում ենք. Ես Տերս կանչել եմ քեզ արդարությամբ և բռնում եմ քո ձեռքը և քեզ պաշտպանում, և քեզ պիտի ժողովրդի ուխտ շինեմ և ազգերի լույս։ Աստված Իսրայելին ուզում է ազգերի լույս դարձնի, դա է նրա նպատակը։ Եվ ման են գալիս ազգերը դեպի քո լույսը և թագավորները դեպի քեզ վրա ծագած պայծառությունը, Եսայի 60:3։ Երբ այս համարները մենք կարդում ենք, ակամայից հարց է առաջանում. արդյոք Աստծո ակնկալիքները, որ Իսրայելը պետք է հարևան ազգերին լույս լիներ, արդարացավ։ Մենք հին ուխտի պատմություններից արդյոք ունենք շատ դրվագներ, որ Իսրայել ժողովուրդը իր առաքելությունը լավ էր հասկանում և ինքը ազգերի մեջ տարածում էր իր լույսը։ Ավելին, նոր կտակարանյան ժամանակում գոնե այս 2000-ամյա պատմության մեջ Քրիստոս լույս իրենք չեն հրճակում ազգերի մեջ, թեպետ նորից եմ կրկնում, եկեղեցին հիմնված է այն մնացորդի, այն սուրբերի վրա և երեխայրին, ինչպես որ սուրբեր, 12 առաքյալները և առաջին դարի հրեա դարձի եկած քրիստոյաները, այո հենց են երեխայրին են, որոնց հիմքի վրա էլ մենք այսօր տեսնում ենք, որ ինչպես առաքյալների մարգարեների հիմքի վրա գրված է եկեղեցին կառուցվում է, այնպես էլ շարունակվում է տիրոջ եկեղեցին կառուցվել։ Բայց մեծ հաշվով մենք սա տեսնում ենք ընդամենը մնացորդին հասած ողորմություն։ Մենք էլի կշարունակենք ընթերցանությունը Սուրբ Գրքի, և մեզ համար պարզ կդառնա, որ ընդհանուր առմամբ հրեաները մնում են մինչև այսօր կորության մեջ, իրենց Մեսիային ճանաչած չլինելով։ 8:33-ը լսենք։ Պատասխանեցին նրան. Մենք Աբրահամի զավակ ենք և ոչ ոքի երբեք չենք ծառայել։ Դու ինչպես ես ասում, թե ազատ կլինեք։ Սրանք ազատությունը կամ ազատի որդի լինելը հասկանում են Աբրահամից ստացած մի տեսակ գենետիկ ժառանգություն և ասում են, մենք Աբրահամի որդիներ ենք և ոչ մեկին չենք ծառայել։ Այս ընտրյալ ժողովուրդը, որի մասին լսեցինք և շատ հստակ արտահայտվել են, այդ ամենը մենք լսեցինք մի քիչ առաջ, ինչպես են իրենք ընկալում իրենց ընտրյալ լինելը։ Տեսեք, ընտրյալ ազգ են, սակայն Աբրահամին Տերը ասեց, որ 400 տարի այդ Իսրայել ազգը պետք է ստրուկ լինի Եգիպտոսում, օտար մի երկրում։ Հապա ինչպես է, որ սրանք ասում են, որ ոչ մեկին չեն ծառայել իրենք,
Ինչպես է, մենք Աբրահամի զավակ ենք եւ ոչ ոքի երբեք չենք ծառայել, միչե չէին ստում հրեաները։ Իրականությունն այս է, որ հրեա վերնախավը Իսրայելի բացառիկությունը այնպես է շեշտել, որ փոքրից միչեւ մեծ ամենքը հրեաները իրենց ընտանիքներում բացառիկության իրենց էությունը ընդգծում էին, հասկանալով իրենք ընտրված են ամբողջ աշխարհում տիրելու համար եւ նրանք չեն կարող ծառայել։ Առավել եւս, երբ որ մենք տեսնում ենք, որ Բաբելոնյան գերության են քշվել, ել չեմ ասում, որ իրենք հռոմեական տիրապետության լծի տակ էին գտնվում։ Դրան գումարած նաեւ, երբ որ մենք նայում ենք ամբողջ պատմությունը Իսրայել ժողովրդի դատավորած ժամանակներում, անընդհատ կռապարտության մեջ են ընկնում եւ թագավորած շրջանում եւ 3400 տարի շարունակ նրանք իրենց մեղքերի ու հանցանքների մեջ ապրելով չեն գիտակցում, որ իրենք ազատ չեն։ Եվ սրանք իրենք անվանում են իրենց ընտրյալներ եւ միաժամանակ, որ ոչ մեկին իբր չեն ծառայել։ Բայց իրականությունը, ինչպես ասացինք, այլ է հուշում։ Նրանք բոլորն էլ անցել են թե երկրավոր թագավորների լծի տակով, եւ թե իրենց մեղքերից ազատ չէին։ Ուզում եմ այս ընտրյալ ժողովրդի ընդհանրապես պատմության փառավոր էջերը մի հատ թերթենք։ Որքան կարող ենք Իսրայել ժողովրդի մասին պատմության փառավոր էջեր թերթել։ Խնդրեմ, 40 տարի անապատում պիտի փոշիանա այդ սերունդը, որ Եգիպտոսից դուրս եկավ, եւ Տերը պիտի պատժի իրենց կրապաշտության համար։ Իսրայելը պարտենալու բան ունի այստեղ, իհարկե չունի։ Մտան Քանանու երկիրը, այո, Հեսույով միաժամանակ կարողացան ճշմարիտ Աստծուն երկրպագելով Աստծո օրհնություններ վայելել։ Բայց դատավորած ողջ գրքում մենք տեսնում ենք, որ անընդհատ ընկնում են կրհապաշտության գիրկը եւ պատժվում։ Իսրայել ժողովրդի ոսկյա ժամանակաշրջանը, դարաշրջանը միայն Դավիթի եւ Սողոմոնի շրջանը կարելի է համարել։ Զուտ երկրային իմաստով ենք մենք խոսում, որ թերևս այս ժամանակահատվածում ընդարձակվեց Իսրայելը եւ բավականին բարեկեցի կյանքով էին ապրում երևի թե Իսրայելում։ Սակայն ամբողջ Իսրայելի պատմությունը, երբ որ միջև 20-րդ դարի կեսերն ենք հասնում, ոչ մի ուրախալի բան չի պատմում, զուտ երկրավոր ընթացքի մեջ իրենց ընտրյալ լինելու, կաթ ու մեղ բխող երկրում ապրելու այդ ուրախությունն ու երջանկությունը վայելելու խնդրում։ Որովհետև մանավանդ Հիսուսի արյունն էլ ասեցին, որ դրա արյունը մեր եւ մեր որդիների վրա լինի, եւ Երուսաղեմ քաղաքը եւ Իսրայելը այս վերջին 2000-ամյակների ընթացքում անընդհատ պատերազմների թատերաբեմ դարձավ։ Եվ մենք շարունակության մեջ կարող ենք միայն սա հասկանալ, որ Աստված դարեր շարունակ պատժել է նրանց իրենց մեղքերի համար։ Պատժել է ուղղակի։ Եվ այսպեսի ընտրյալ ազգի ներկայացուցիչ լինող մեկը թերևս հիմա էլ դեռ սպասում է Մեսիային, ինչպես ասացի, 3400 տարի շարունակ սպասում են իրենց Մեսիային։ Ի վերջո Իսրայելը խաչեց իր Մեսիային։ Թեպետ այսօր հրեաներն ասում են, որ իրենք չեն խաչել հապա հռոմեացիները, բայց Աստծո խոսքի մեջ բացահայտ համարներ կան, որոնք փաստացիորեն վկայում են այդ մասին, որ նրանք դատապարտելի են եւ հենց իրենք են Մեսիային խաչը հանել։ Գործկարակելոց 7:51-52-ում մենք կարդում ենք, որ այս համարները միանշանակ խոսում է հրեաների դատապարտելի լինելը Աստծո առաջ եւ բնականաբար այսօր մինչև Քրիստոսին նրանք չդառնան, այդ դատապարտությունը, այդ հանցանքն իրանցից չի վերցվի։ Գործ 7:51-52 խոսքերը լսեն։ Խստապարանոցներ եւ սրտերով եւ ականջներով չթլպատվածներ, դուք միշտ Սուրբ Հոգուն հակառակեք, ինչպես ձեր հայրերը, այնպես էլ դուք։ Մարգարեներից որին չհալածեցին ձեր հայրերը եւ սպանեցին նրանց, որ առաջուց պատմեցին այն արդարի գալեսյան համար, որ դուք հիմա մատնիշներ եւ սպանողներ եղաք, Ստեփանոսն է ասում այս խոսքերը։ Գործքի 3:14-15-ում մենք լսում ենք. Եվ դուք այն Սուրբին եւ արդարին ուրացաք եւ խնդրեցիք, որ մի մահապարտ մարդ շնորե ձեզ, իսկ կյանքի առաջնորդին սպանեցիք։ Ահա հրեաները չեն կարող արդարանալ, թե իրենք չեն սպանել։ Այստեղ Պետրոսը մեկ անգամ եւս խոսում է այդ մասին, որ այո, հրեաներն են սպանել։ Իսկ Մատթեոս 21:33-43 խոսքերը Տեր Հիսուսի խոսքերն են ուղված փարիսեցիներին, հրեաներին։ Եվ անգամ բավական խիստ կերպով Տեր Հիսուսը ասում է, որ նրանց հայրը Սատանան է։
Այստեղից մենք արդեն կարող ենք եզրակացություններ անել, թե ինչու հրեաները ընտրյալ ազգ լինելով հանդերձ իրենց այդպիսին համարելով, այնուամենայնիվ երկնքից եկող թագավորին Մեսիային չընդունեցին, որովհետև անընդհատ դա էլ իրենց մտքում կար, որ նա պիտի գա, իրենց պիտի ազատի հռոմեացիների իշխանությունից եւ այլ եւ այլն, եւ այդպես դաստիարակվել էին անընդհատ սերունդե սերունդ եւ միջև այսօր։ Գործկարակելոս 10-րդ գլխի 34-35-րդ խոսքում մենք լսում ենք, որ Պետրոս առաքյալը առաջին անգամ ինքը պետք է խոստովանի, որ այլևս հասկացավ ինքը, թե Տեր Հիսուս Քրիստոսը ինչի համար է եկել աշխարհ։ Որտեղ մինչ այդ այնուամենայնիվ նույնիսկ եկեղեցին առաջի դարի սկզբնական փուլում դարձյալ հասկանում էր, որ Մեսիան միայն եկել է հրեաների համար, որ հավիտենական կյանք տա։ Եվ երբ որ Պետրոսը Կորնելոսի տուն էր գնացել, մենք կարդում ենք, Պետրոսը իր բերանը բանալով ասեց. «Ճշմարտությամբ հասկանում եմ, որ Աստված աչառ չէ, այլ ամեն ազգում են, ով որ վախենում է նրանից եւ արդարություն է գործում, ընդունելի է նրան»։ Այս համարը պարզ խոսում է այն մասին, որ Պետրոսը չի ընդգծում հրեա ժողովրդի այլևս առավելագույնը լինելու փաստը։ Աստծո կողմից ընտրյալ լինելու փաստը այստեղ չի արձանագրվում։ Ավելին, Պետրոսն ասում է այդ մասին, որ Աստված իրան ցույց տվավ այդ տեսիլքով, որ ոչ մի ազգի երկրի վրա պիղծ չհամարի, երբ որ այդ տեսիլքը ինքը տեսավ, որ մի կտավ իջավ տարբեր կենթանիներով եւ Տերն ասեց մորթիրու կեր։ Իսկ ինքն ասում էր, որ ինքը պիղծ բան իր բերան չի տարել, եւ Տերն ասեց, ինչ որ Աստված սրբեց, թող մարդը պիղծ չհամարի։ Հրեաները բոլոր մնացած ազգերին պիղծ էին համարում, իրենց ընտրյալ էին համարում եւ մյուսներին պիղծ, բայց ահա Կորնելոսի տանը տեղի ունեցավ Պետրոս առաքյալի մոտ լուրջ հեղաշրջում։ Նա հասկացավ, որ Տեր Հիսուս Քրիստոսը աշխարհի փրկիչն է։ Հովանու 18:36-ում մենք լսում ենք. Հիսուսը պատասխանեց. «Իմ թագավորությունն այս աշխարհից չէ։ Եթե իմ թագավորությունն այս աշխարհից լիներ, ապա իմ ծառաները կռիվ կանեին, որ չմատնվիմ հրեաների ձեռը, բայց հիմա իմ թագավորությունն այստեղից չէ»։ Այս խոսքերը բավարար հիմք էին, որ հրեաները երես թեքեին Հիսուսից։ Նրանց կարծես չէր հետարգրում երկնքից եկած թագավորը։ Նրանց հետարգրում էր այս աշխարհից լինող մի թագավոր լինել իրենց համար, որ իրենց տեղը ապահովեր աշխարհում։ Եվ նրանք այդպես էլ հենց մեկնել էին, թե Մեսիան որ գա, ինչպես պետք է իրենք թագավորեն երկրի վրա։ Տեր Հիսուսն ասեց. «Իմ թագավորությունը այս աշխարհից չէ»։ Այո, այսօր իրենք հրեաները սպասում են Մեսիային, հենց կգա այն սուտ Մեսիան, սուտ Քրիստոսը, ով որ կապահովի հրեաների կարծեցյալ աշխարհակալ տիրապետությունը իրենց համար, եւ բնականաբար դա Աստծո բարգություն է, էլ ավելի կգրգրի Իսրայելի դեմ, երբ վերջում Իսրայելի 1/7-ը կփրկվի, երբ որ Տերը կգա ու պիտի նայեն նրան, ում խոցեցին։ Տեր Հիսուսը լաց եղավ Երուսաղեմի վրա։ Նրա կուրության համար լաց եղավ, որ ասեց գոնե այսօր էի բանայր։ Պողոս առաքյալը Հրոմեացի 11:25-ում ասում է, որ Իսրայելի վրա մասամբ կուրություն եկավ։ Եվ այսօր այդ ընդրյալ ժողովուրդ կոչվածը, որին մենք լսում ենք, որ շատերն ասում են օրհնեք, օրհնեք, եւ ավելի շատ շեշտադրում է արվում նրանց ծագումնաբանությունը որպես Աբրահամի որդի լինելու, որ մենք պիտի օրհնենք այդ պատճառով։ Մենք այստեղ տեսնում ենք, որ Աստծո առաջին նրանք կույր են, ավելին, գրվածը Պողոս առաքյալն ասում է, որ ավետարանին նայելով նրանք թշնամի են այսօր։ Եվ մենք այդ թշնամուն ինչ շարժարիթով ենք օրհնում։ Այո, ես գիտեմ, շատերը օրհնում են որպես ընտրյալ ազգ լինելու գաղափարով, բայց սա իհարկե սուրբգրային չէ։ Ընտրյալ ազգը պետք է որ Հիսուս Քրիստոսին ընտրած լիներ, որպեսի այդ ընտրության խոստումքի մեջ գտնվեր։ Մենք դրա մասին դեր կխոսենք։ Ավետարանի նկատմամբ Հռոմեացի 11:28-ն ասում է այդ մասին, որ նրանք թշնամիներ են ձեր պատճառով, ընտրության նկատմամբ սիրելի են հայրերի համար։ Ուզում եմ այս վերջի հատվածը շեշտել։ Այնուամենայնիվ Իսրայելն այսօր Աստծո սիրելին է, ուշադրություն, սիրելին եւ ոչ թե ընտրյալը։
Սիրելին, որովհետև Աբրահամին սիրեց, Իսահակին, Հակոբին սիրեց, եւ նրանց սիրո պատճառով Աստված մի մնացորդ միշտ պահել է, թեպետ շատ անգամներ պատժել է Իսրայելին։ Ուրեմն այսօր Իսրայելը սիրելի է, եւ եթե Տերը հավաքում է աշխարհի տարբեր տեղերից, ապա սա նույնն է, ինչ որ անապատում ծնվածները պիտի մտնեին Քանանու երկիր։ Այնուամենայնիվ մի սերունդ պիտի լիներ, որպեսզի իրան դառնային վերջում, թե ոչ։ Եվ դրա համար Տերը հավաքում է այդ ժողովրդին, եւ այդ ժողովրդի միջից այսօր ունի դարձի եկողներ, եւ իրեն սիրելի են իրենք հայրերի պատճառով։ Ազգերի մասին ընդհանրապես, երբ Սուրբ Գիրքը կարդում ենք, Եսայի 43-րդ գլխում 15-17-ում լսում ենք, որ ազգերը դույլից կախված կաթիլի պես են, եւ որ Հոբն էլ ասում է, որ ազգերին փռեց եւ հավաքեց, փռում հավաքումը, Հոբի 12:23-25, եւ ազգերը ընդհանրապես որևէ առավելություն չունեն Աստծո առաջ, եթե ոչ սրանով, որ ինչպես Տերը ուրիշ տեղ ասում է, որ իր անունը ճանաչելի է բոլոր ազգերի մեջ։ Եթե որևէ ազգ ճանաչում է Աստծուն, ապա այդ ազգը, այդ ժողովուրդը Տիրոջ համար ընդունելի է, ինչպես մենք կարդում ենք, որ Տերն անգամ Նինվեի կորուստը չէր ուզում։ Ովսյա Մարգարեության 2:23-ը լսենք։ Եվ նրան պիտի սերմանեմ ինձ համար երկրի վրա, եւ պիտի ողորմեմ չողորմյալին, եւ կասեմ նրան, որ իմ ժողովուրդը չէ, դու իմ ժողովուրդն ես, եւ նա կասե, ով իմ Աստված։ Ուշադրություն դարձրեք, այստեղ նույնիսկ Ովսյա Մարգարեության մեջ ապագան նոր ազգի ձևավորման եւ ընտրության խոստումք կա։ Տերն ասում է. «Պիտի ողորմեմ չողորմյալին, եւ կասեմ նրան, որ իմ ժողովուրդը չէ»։ Նա իր ժողովուրդը չէ։ Մենք լսեցինք, որ Իսրայել ժողովուրդը Աստծո ընտրյալ ժողովուրդներ Սուրբ լինելու համար։ Բայց նրանք, ովքեր որ իր ժողովրդից չեն, հանկարծ Տերն ասում է, ես կասեմ, դու իմ ժողովուրդն ես, եւ նա կասե, ով իմ Աստված։ Նույնիսկ այս համարով պարզ ակնառու կերպով երևում է, որ Աստված աչառություն չունի ազգերի մեջ, եւ նա ցանկացած ժողովրդի եւ ազգի պատրաստ է ընդունելու, եթե այդ ժողովուրդը իր ողորմությունը չի անարգում։ Եվ դարձյալ մենք արդեն նոր կտակարան տեղափոխվելիս տեսնում ենք, թե իսկապես ովքեր են այդ նոր ազգին ներկայացուցիչները, այդ նոր ժողովուրդը, որոնց վրա կա Աստծո հաճությունը։ Առաջի Պետրոս 2-րդ գլխի 9-17 խոսքերն ենք լսում։ «Բայց դուք ընտիր ազգ եք, թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, որ քարոզեք նրա առաքինությունները, որ ձեզ խավարից կանչեց իր զարմանալի լույսի մեջ»։ Ահա մենք այստեղ մի քանի անգամ լսում ենք, «Բայց դուք ընտիր ազգ եք»։ Ընտիր ազգ, մենք հասկանում ենք, արդեն եկեղեցին է, նոր կտակարանյան եկեղեցին, այդ ժողովուրդը, որ բաղկացած է բոլոր ազգերից, ինչպես Գաղատացի թղթում կլսենք, այստեղ շատ պարզ գրված է թագավորական քահանայություն, Սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, էլ ինչեր են պետք, որ մենք այս համարներից իմանանք, որ Աստծո հաճությունը այսօր իր եկեղեցին է, վերստին ծնված Աստծո ժողովքը, Աստծո Սուրբ Հոգով լցված իր եկեղեցին, իր անունով կանչվածները, նոր անունով, ինչպես Մարգարեության մեջ գրվածը, որ նոր անունով կկոչվեն նրանք, ովքեր որ իրենն են։ Ֆիլիպեցից 3:3-ում կարդում ենք. «Վասնզի մենք ենք թլպատությունը, որ հոգով պաշտում ենք Աստծուն, եւ պարծենում ենք Քրիստոս Հիսուսովը, եւ մարմնի վրա վստահություն չունենք»։ Հրյաների ողջ վստահությունը Աբրահամն էր, որ ինքը Հովհանես Մկրտիչն ասեց, որ Աստված քարերից էլ Աբրահամի որդիներ կհանե։ Եվ պետք չէ, որ ասենք, մենք Աբրահամի որդին ենք եւ դրա հիմքի վրա կառուցենք մեր դավանությունը, այլ կարելի այնտեղ խորուրդ եւ խոստումք, որով Պողոս Առաքյալը մեկնում է մեզ համար, որ ոչ թե թլպատությունով ենք մենք պարծենում, որ մենք Աստծո առաջ հաճելի ենք, իսկ հրյաները դրանով էին պարծենում, այս պարծանքը չի հիմնված մարմնի վրա։ Կողոսացից 3:11-ում լսում ենք. «Նոր մարդը, որ նորոգված է գիտությունով, իր ստեղծողի պատկերի պես, ուր ոչ հույն կա, եւ ոչ հրեա, ոչ թլպատություն, ոչ անթլպատություն, խուր, դուր, սկյութացի, ծառա, ազատ, բայց Քրիստոսն է ամենը եւ ամենի մեջ»։ Մենք այստեղ լսում ենք շատ պարզ Կողոսացի 3:11-ում, որ Քրիստոսի եկեղեցու մեջ, որը կազմում է իր մարմինը, հարս եկեղեցին, որ Աստված ընտրում է,
այդ հարց եկեղեցին անգամ չի բաղկացած միայն իսրայելացիներից 12 ցեղերից ընտրեց Տերը առաքյալներ եւ ասաց որ ինքն ընտրեց որ 12 ցեղերին իրենք դատեն ես համոզված եմ հավատացած եմ որ նույնպես էլ Աստված ազգերի միջից ընտրելով ժողովուրդներ իր համար տվյալ ժողովուրդի դատավորները կլինեն այդ ժողովրդի փրկված ներկայացուցիչները Գաղատացից 3:26-29-ում լսում ենք. Որովհետև ամենքդ Աստծո որդիք եք Հիսուս Քրիստոսի հավատքով։ Վասնզի ամեն ով որ Քրիստոսում է մկրտվեցավ, Քրիստոսին հակած է։ Այլևս ոչ հրեական և ոչ հույն, ոչ ծառակա և ոչ ազատ, ոչ արուկա և ոչ եկ, որովհետև դուք ամենքդ մեկ եք Քրիստոսի սուսումը։ Ապա եթե դուք Քրիստոսինն եք, ուրեմն Աբրահամի զավակ եք, և խոստմունքի համեմատ ժառանգներ։ Խոստմունքի համեմատ ժառանգներ։ Իսկ մենք գիտենք, խոստմունք բառը վերաբերում է Իսահակին։ Տերը Իսահակին խոստացավ և խոստմունքով տվավ, որ Հիսուս Քրիստոսի խորհուրդն էր, որպես խաչի վրա զոհվողի նախատիպ, որ Աբրահամը պետք է զոհաներ իրեն։ Եվ նաև հարություն պիտի առներ Տեր Հիսուս Քրիստոսը, որ օրինակի պես ինքը Աբրահամը ընդունեց Իսահակին։ Հիմա նրանք, ովքեր որ Իսահակով եղած այդ զոհաբերության խորհուրդը հասկացել էին, որ Աստված ապագայում իր որդին պիտի աշխարհ ուղարկեր, որ իր որդին պիտի խաչվեր, մեռներ, դրվեր գերեզման հարություն առներ, և նրա հավատքով պետք է որ իսկապես կոչվեին ընտրյալներ և Աբրահամի զավակներ, այս խոստմունքը հրյաների համար ծածկված էր և սա էր կարևորը, որ չէին հասկացել։ Ինչպես լսում ենք, Աստծո խոսքը բազմաթիվ տեղեր մեզ նշում է այդ մասին, որ Տերը սիրում է հրյաներին, Տերը սիրում է իսրայելացներին։ Սակայն ընտրության իմաստով, երբ որ մենք անդրադառնում ենք, միանշանակ Աստծո խոսքը մեզ ցույց է տալիս, որ մարմնի կողմանե չէ այսօր նրա ընտրությունը, և ընդհանրապես հնում էլ մարմնի կողմանե չի եղել ընտրությունը, այլ եղել է ընդամենը իր խոսքի մեջ կենալու, իր սրբության մեջ կենալու չափորոշիչներով։ Հռոմեացից 9:6-8 լսում ենք. Բայց ոչ թե իբր Աստծո խոսքը գետին է ընկել, որովհետև ոչ թե ամենքը, որ իսրայելից են, նրանք են Իսրայելը, և ոչ թե նրանք, որովհետև Աբրահամի սերունդ են, ամենքը որդիք են, այլ Իսահակով քեզ համար սերունդ պիտի կոչվի, այսինքն ոչ թե մարմնի որդիքն են Աստծո որդիք, այլ խոստման որդնիկն են սերունդ համարվում։ Ուրեմն, այստեղ հստակ գրված է, որ մարմնի որդիք չեն, որ հրեային կոչվում կամ Աստծո որդիք, ոչ թե մարմնի որդիք են Աստծո որդիք, այլ խոստման որդիքն են սերունդ համարվում։ Եվ այնուհետև Հռոմեացից 9:23-26-ում լսում ենք. Եվ որ հայտնի ցույց տա իր փառքի մեծությունը ողորմության անոթների վրա, որոնց առաջուց պատրաստեց փառքի համար, որ մեզ էլ կանչեց ոչ թե միայն հրեաներից, այլ հեթանոսներից էլ։ Ուշադրություն դարձրենք, սա գրում է Պողոս առաքյալը, որը հրեա է, և ինքն ասում է. Եվ որ հայտնի ցույց տա իր փառքի մեծությունը ողորմության անոթների վրա, որոնց առաջուց պատրաստեց փառքի համար, որ մեզ էլ կանչեց, ոչ թե միայն հրեաներից, այլ հեթանոսներից էլ, ինչպես Ովսեի գրքումն էլ ասում է, այն, որ իմ ժողովուրդը չէ, ինչ ժողովուրդ կկանչեմ, և չսիրվածը սիրված։ Եվ կլինի, որ այնտեղ, որ ասվեցավ նրանց, թե դուք իմ ժողովուրդը չեք, այնտեղ նրանք կենթանի Աստծո որդիք կկոչվին։ Եսայան աղաղակում է Իսրայելի համար, թեև Իսրայելի որդկանց համարը ծովի ավազին պես շատ լինի, միայն մնացորդը կփրկվի։ Ուրեմն է, այս համարներից մենք շատ մարդ հասկանում ենք, որ Աստծո համարումը և ընտրությունը, ուշադրությունը այսօր իրա եկեղեցին է։ Եվ իրա եկեղեցինը ընտիր ազգը, սեփական ժողովուրդը, և Տիմոթեոսին ուղված թղթի մեջ էլ անգամ Աստվածաշնչի, ողջ Աստվածաշնչի բովանդակության մասին, երբ որ կարդում ենք, առաքյալն ասում է, որ ամեն Աստվածաշունչ գիրք օգտակար է շտկելու, հանդիմանելու, խրատելու, Աստծո մարդը կատարյալ անելու, չի գրված հրեային կատարյալ անելու միայն, Աստծո մարդը, այսինքն Աստծո խոսքին կարող են հաղորդ լինել աշխարհի բոլոր ժողովուրդը, ինչը որ մենք տեսնում ենք այսօր։ Առաջին Պետրոս 2:9-10-ում, ինչպես լսեցինք,
Ընտիր ազգ, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, սեփական ժողովուրդ, այսպիսի արտահայտություններ ենք լսում, որպիսի նպատակը որնա, որ Աստված եկեղեցում ընտրել ամեզ, որպիսի նրա առաքինությունները, նրա լույսը մենք քարոզենք, խավարից կանչեցիր զարմանալի լույսի մեջ, ինչի համար, որպիսի մենք իսկապես նրա առաքինությունները հրճակենք ուրիշ տեղում ասում է, եւ այսօր եկեղեցին դա անում է. Ինչպես գրված առաքի մեջ Տեր Հիսուսն ասեց, որ կգա եւ կպատժի նրանց, ովքեր որ չէին ուզում, այգու մեջ իրա որդուն էլ էին սպանել, այդ ծառաներից կվերցնի, անբարիշտ այդ անորեն ծառաներից այգին եւ կտա մեկ ուրիշ ազգի, որը պտուղ կբերի իր ժամանակին. Այսօրվա Իսրայելը տիրոջ մոխ փրկվելու կարիք ունի, թեպետ 18-ից ավել երևի մեսիական համայնքներ կան արդեն Հրեաստանում, Երուսաղեմում մեր եղբայր քույրերն են, ապաշխարել են, փրկված են, Աստված օրհնի բոլորին։ Եվ մենք առանձնահատուկ կերպով իրենց օրհնելու խնդիր չենք դնում։ Մենք ամբողջ ժողովրդի, մեր ժողովրդի եւ ցանկացած ժողովրդի համար կարող ենք աղոտ կանել, որ Տերը իրանց ձեռք մեկնի եւ կանչի դեպի իրեն։ Մենք արդում ենք Մաթեոս 8:11-ում եւ ասում եմ ձեզ, որ շատերը արևելքից եւ արևմուտքից կգան եւ կնստեն Աբրահամի եւ Իսահակի եւ Հակոբի հետ երկնքի արքայությունում։ Իսկ արքայության որդիքը դուրս կգցվին դրսի խավարը, այնտեղ կլինի լացը եւ ատամների կրճտելը։ Վերջապես ես ուզում եմ ավարտել այսօրվա նյութը հետեւյալ հրաշալի տողերով, որ մեկ անգամ եւս մեզ պիտի համոզի, որ այս ամբողջ աշխարհի ազգերի մեջ Աստված որևէ ընտրյալ ազգ չունի այսօր։ Մարմնի կողմանե այսօր աշխարհի վրա որևէ ազգ չի կարող հաճեցնել Տիրոջը։ Եվ կարդում ենք Առաջի Կորինթացից 1:28. Եվ աշխարհքից անտոհմներին եւ անարգվածներին Աստված ընտրեց, եւ ոչինչներին, որ մի բան լինողներին ոչնչացնե։ Հատուկ էստեղ շեշտված է անտոհմներին, ոչ մի ազգ թողիրա տոհմական ծագմամբ չպարծենա։ Աստված ընտրեց ոչինչներին, որ մի բան լինողներին ոչնչացնե։ Հովանում 1:13-ում շատ պարզ լսում ենք, որ Աստված ինչպես իր ընտրությունը կատարեց, որոնք ոչ արյունից եւ ոչ մարմնի կամքից եւ ոչ մարդի կամքից, հապա Աստվածանից ծնվեցին։ Այո, այսօր Աստված մարդկության միջից մարմնի կողմանե հայտնի ներկայացուցիչների կամ ռասայական կամ արյան ինչ որ խմբի պատկանելության կամ ազնվականության ինչ որ հիմքեր չի փնտրում, որպեսզի այդ անձանց կանչի դեպի իր փրկությունը։ Տերը աչառություն չունի։ Բազմաթիվ համարներ արդեն Սուրբ Գրքից մենք լսեցինք, եւ կարծում եմ սրանք բավարար հիմք են արդեն մեր համար, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը հասկանա, որ Աստված մինչ որ ազգին կտակարանում պետք է ընտրեր, բնականաբար, որից պետք է կնոջ կողմանե, կնոջ միջոցով իր որդին աշխարհ բերեր։ Եվ այդ ընտրությունը Աբրահամով կատարվեց, եւ Տերը խոստմունքով խոստացավ իր որդին Աբրահամի սերունդի մեջ բերեր, եւ դա շուրջ 2000 տարի առաջ տեղի ունեցել։ Եվ փառք Աստծո, որ Աստված մեզ միտքա տվել, լուսավորել ու հասկացրել է, որ մենք երբեմնի ժողովուրդ չէինք, կորսված էինք, բայց Տեր Հիսուս Քրիստոսով որդեգրված հավիտենական ժառանգորդներ ենք։ Այլևս մենք երկրի վրա մարմնավոր առումով որևէ ազգին օրհնելու եւ նրանցից օրհնություն ակնկալելու, այդ պատճառով օրհնություն ակնկալելու որևէ հիմք չենք տեսնում, այլ միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի նկատմամբ ունեցած հավատքի մեր դրսևորումն է, որ անկեղծ դրսևորումն է մեր հավատքի եւ նրան հնազանդ ծառայելն է, որ իրավունք է տալիս մեզ օրհնվելու երկնքից։ Թող Տերը օրհնի, որ զանազան նորամուծությունները եւ արտաքինից շատ գեղեցիկ հնչող արտահայտությունները եւ Սուրբ Գրքից տարբեր տեղերից համարներից համեմողների հրյաների նկատմամբ մեր մեջ լրացուցիչ ակնածանքի կամ պարտավորությունների մղողներին մենք կարողանանք Աստծո խոսքով հիմնավոր կերպով պատասխան տալ եւ ասել, որ դա Աստծո խոսքից դուրս մեթոդա օրհնություն ստանալու կամ օրհնության տանելու։ Թող Աստված մեզ ուղամիտ պահի իր ճշմարիտ խոսքի մեջ, Աստված օրհնի ձեզ, կհանդիպենք։